Region 5 Plus-ն է եթերում, բարև ձեզ։ Այն, որ ռուս-ուկրաինական շարունակվող պատերազմը հանգեցնելու էր իրավիճակի լարվածությանը Հայաստանում և Արցախում, կանխատեսելի էր։ Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները հրադադարի ռեժիմի կոպտագույն խախտումներ են թույլ տալիս։ Արցախում ունենք զոհեր և վիրավորներ։ Ի տարբերություն ռուս-ուկրաինական պատերազմի, միջազգային կառույցները այս հարցում խոսելու առումով ժլատ են։ Արցախում առկա հումանիտար ճգնաժամի, Արցախում ապրող խաղաղ բնակչության անվտանգային երաշխիքների մասին գերադասում են քիչ խոսել։ Իսկ հայկական կողմի դատապարտումները Ադրբեջանը համարում է իրենց ներքին գործերին միջամտելու փորձեր։ Երբ ադրբեջանական կողմի ուղիղ միջամտության հետևանքով Արցախի Հանրապետությունում կրկին դադարեցվեց գազամատակարարումը, Արցախի հարցում բորդեգրած երկարատև լռությունից հետո վարչապետ Փաշինյանը մարտի 24-ին հայտարարեց, թե Ադրբեջանի գործելաոճը էթնիկ զտման քաղաքականություն է։ Սա անառարկելիորեն ի ցույց է դնում Ադրբեջանի քաղաքականությունը Արցախահայության նկատմամբ։ Այն է անհնար դարձնել նրանց ապրելը սեփական հայրենիքում։ Ադրբեջանը արդեն շուրջ 1.5 տարի թմբկահարում է, թե փառահեղ հաղթանակ է տարել 2020 թվականի 44-օրյա պատերազմում։ Բայց ամեն ինչ ցույց է տալիս, որ այն փաստը, որ այսքան տառապանքներից ու զրկանքներից հետո Արցախում հենց այսօր, հենց այս պահին շուրջ 117,000 հայ ապրում, Ադրբեջանը համարում է իր ամենամեծ պարտությունը և խնդիր է դրված ամեն ինչ անել Արցախում էթնիկ զտումների քաղաքականությունը ավարտին հասցնելու համար։ Ասել եմ, որ խաղաղության օրակարգը կյանքի կոչելու համար մեզ անհրաժեշտ են ամուր նյարդեր և մենք որևէ կերպ մեր հռչակած ռազմավարությունից չպետք է շեղվենք։ Խաղաղ զարգացման դարաշրջան բացելու որդեգրած քաղաքականության մասին Փաշինյանի հայտարարություններին ադրբեջանական կողմի պատասխանարձագանքը շատ չուշացավ։ Նույն օրը երեկոյան տեղեկություն ստացվեց, որ Ադրբեջանի զինված ուժերը կոպտոր են խախտելով զինադադարի ռեժիմը և բոլոր պայմանավորվածությունները հատել են Արցախի Հանրապետության հետ շփման կիցը և ներխուժել Ասկերանի շրջանի Փարուխ գյուղ։ Թշնամին նաև սադրանքների է դիմել նույն շրջանի Խրամորդ բնակավայրի ուղղությամբ։ Ադրբեջանական ստորաբաժանումները կրակ են բացել Պաշտպանության բանակի ստորաբաժանումների վրա, կիրառելով ինչպես տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներ, այնպես էլ հարվածային անօթաչու թռչող սարքեր։ Ի պատասխան ադրբեջանական ներխուժման Հայաստանի արտգործնախարարությունից հնչեց ակնկալիք, մեջբերում եմ, որ Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախումբը միջոցներ կձեռնարկի Ադրբեջանի զինված ուժերի ներխուժած ստորաբաժանումների անհապաղ դուրսբերումը Ռուսաստանի Դաշնության խաղաղապահ զորախմբի պատասխանատվության գոտուց ապահովելու համար, ինչը պիտի նշանակի ադրբեջանական ստորաբաժանումների վերադարձ մարտի 23-ի ելման դիրքեր։ Իսկ Արցախի իշխանություններն իրենց հերթին հույս հայտնեցին, որ ռուսական կողմի վճռական ջանքերի շնորհիվ կհաջողվի ադրբեջանական զորքերին վերադարձնել ելման դիրքեր, իսկ Արցախի խաղաղ բնակչությանը իրենց տներ հակառակ պարագայում լուրջ կերպով կասկածի տակ են դրվում Արցախում ապրող խաղաղ բնակչությանը տրված անվտանգային երաշխիքները։Մարտի 24-ին կառավարության նիստում Փաշինյանը խոսեց նաև սոցիալական խնդիրներից ու գնաճից, ասաց վիճակը բարդանում է, ամբողջ աշխարը գտնվում է գնաճի աննախադեպ բարձր փուլում, բայց եվ հավելեց, դժբախտաբար սոցիալ-տնտեսական վիճակը մեր երկրի առաջ ծառացած ամենամեծ մարտահրավերը չէ։ Փաշինյանի խոսքերով, քանի որ իրենք իշխանությունները վերացրել են արհեստական մենաշնորները, մեջբերում եմ, և Հայաստանն այսօր ներմուծումների և արտահանումների իմաստով ազատ երկիր է, ձեռնարկված միջոցների արդյունքում մի շարք կարևոր ապրանքների գներ Հայաստանում չեն բարձրանում, ըստ էության չեն բարձրանա, որոշ դեպքերում ունենք էժանացումներ, մեջբերման ավարտը։ Նա հույս հայտնեց, որ առաջիկայում այլ ապրանքների էժանացումներ նույնպես կունենանք։ Բայց ինչպես պարզել են ամեկ պլուսի մեր գործընկերները, Նիկոլ Փաշինյանի լավատեսությունն անգամ պատգամավորները չեն կիսում։ Վերջին սանկցիաները մեծ մտավախություն են առաջացնում նաև, որ գնաճային սպիրալը կարող է շարունակվի։ Այս տարվա հունվար-փետրվար ամիսներին Հայաստանում գնաճը արդեն կազմել է 6-8%, առավել մտահոգիչ է սննդամթերքի գնաճը, պաշտոնական տվյալների համաձայն 11.8%։ Ապրանքներից զգալի զանգվածը ներգրվում էր Ռուսաստանից և Ուկրաինայից, այդ հաց հատիկը, չգիտեմ, պեսոկ, ձետ և այլն, բայց ամեն դեպքում
են պանիկան, որ ասարակության մեջ դա միանշանակ աբսուրդ է։ Դա շուկայի կարգավորման թերացումն է, որովհետև մենք տեսանք, որ շատ խանութներ օգտվելով այս խուճապային տրամադրություններից անհասկանալիորեն սկսեցին գները բարձրացնել։ Կառավարությունը համապատասխան մարմինները պետք է վերահսկեն այդ արտադրողներին և վաճառողների վարքագիծը։ Քաղաքացիները կորցրել են հաշվարկը, թե այս օրերին որ ապրանքը ինչքան է թանկացել, բայց անհանգստացած են, աշխատավարձն արդեն չի բավականացնում։ Շաքարավազը, օրինակ, հացը, ինչու՞ չէ նաև ծխախոտնել է թանկացել։ Նաև թանկացել են շորերը, հագուստները։ Թանկացումները հատիկային, ընդեղային և ձավարային։ Ձեր աշխատավարձը բավականացնում է։ Ճիշտն ասած չէ, չի բավականացնում, և ընդհանրապես մեր երկրում ինչպես կարող է աշխատավարձը բավականացնել։ Թանկացումներն իրենց գրպանի վրա զգում են նաև բարձր աշխատավարձ ստացող պաշտոնյաները։ Իմ ընտանիքի վրա այդ գնաճի փոփոխությունը զգացվեց, որովհետև բոլորս էլ այն կոպիտ ասած մեր բարբարով մի տնից չենք, մի ալից ենք։ Իհարկե զգում եմ, բայց քաղաքացի եմ, ես էլ եմ գնում, ես էլ 4 երեխա ունեմ, ես էլ եմ այդ երեխեքին պահելու խնդիրների առաջ կանգնում։ Ճիշտ է, ես այնքան զբաղված եմ, ես համարյա առևտուր չեմ անում տան համար, իմ վրա չեմ զգում, բայց ես իմ վրա զգում եմ ամբողջ ազգի զգալը, և դա իսկապես ծանր է։ Տնտեսագետ Սուրեն Պարսյանը կանխատեսում է, որ 2022 թվականին ռուսական շուկայում բարձրանալու են տարբեր պարենային ապրանքատեսակների գները, ինչը նորից իր ազդեցությունն է թողնելու Հայաստանի վրա։ Մենք այս տարի ունենալու ենք պարենի դեպքում վստահաբար երկնիշ գնաճ, ցավոք պետք է արձանագրեմ, որ հիմա մենք բավականին անպատրաստ ենք և մեծ կախվածություն ունենք Ռուսաստանից։ ԵԱՏՄ-ի որոշում կլինի, որով մի շարք ապրանքատեսակների մակսատուրքը կզրոյացվի, որպեսզի մենք էլ մեր կողմից մեր ունեցած գործիքակազմը օգնենք ցած բերել գները այնտեղ, որտեղ որ դրա անհրաժեշտությունը խիստ զգացվում է։ Էկոնոմիկայի նախարար Վահան Քերոբյանը հավելում է, որ ձեռնարկվելու են մի շարք այլ միջոցառումներ գնաճը մեղմելու համար։ Փորձում ենք մշակող արդյունաբերության, այդ թվում նաև ուտելիք մշակող հասանելի արդյունաբերության ձեռնարկություններին օգնել թարմացնել իրենց հոսքագծերը, իրենց սարքավորումները, որպեսզի կարողանան ավելի շատ և ավելի էժան արտադրել։ Մրցակցության պետական հանձնաժողովից հայտնեցին, որ թանկացումների վերաբերյալ այժմ կատարում են ուսումնասիրություններ և արդյունքները կհրապարակեն ավարտից հետո, բայց արդեն պարզ է, որ որոշ սուպերմարկետներում 1 կիլոգրամ շաքարավազը թանկացել է մոտ 12, իսկ արաքը մոտ 9%։ Դավիթ Լևոնյան, Հովհաննես Կարապետյան, Ռեգիոն 5+։Ռուս-ուկրաինական պատերազմը անմիջապես ազդեց ցորենիկնի վրա։ Հացահատիկի համաշխարհային շուկան արագ արձագանքեց ստեղծված իրավիճակին։ Պատճառը պարզ է. Ռուսաստանը և Ուկրաինան ցորենի խոշոր արտադրողներ են։ Երկու երկրները միասին ապահովում են ցորենի համաշխարհային արտահանման շուրջ 30%-ը։ Իսկ Հայաստանը հացահատիկի ինքնաբավ երկիր չէ։ 44-օրյա պատերազմը և Արցախի հողատարածքների կորուստը ավելի սրեց խնդիրը մեր երկրում։ Արցախում հացահատիկի շուրջ 50,000 հեկտար ցանկատարածք անցավ Ադրբեջանին։ Ակնհայտ էր, որ թանկացումների անկանոն շղթան խուճապային տրամադրություններ կստեղծի նաև Հայաստանում։ Այստեղ էլ մարդիկ սկսեցին պարկերով ալյուր գնել ու պահեստավորել։ Բայց այս խուճապը գուցե չլիներ, եթե հացահատիկի երբեմնի Շտեմարան Շիրակի մարզում ժամանակին հնարավոր լիներ ավելացնել հացահատիկի արտադրությունը։ Իսկ դրա նախադրյալները կային, բայց բացահայտվեցին խոշոր չափերի չարաշահումներ մի շարք գյուղապետերի կողմից, ովքեր սերմացուի գումարները յուրացրել էին, նաև պետական աջակցությունը բավարար չեղավ։ Գյուղացին էլ Կարկուտից, Երաշտից ու ցորենի գնի անընդհատ անկումից շարունակ վնասկրելով հրաժարվեց հացահատիկ ցանել։ Հիմա Հայաստանի պարենային ցորենի ավելի քան 80%-ը Ռուսաստանի դաշնությունից է ներմուծվում։ Դիտեք Կալայի պատրաստած տեսանյութը։ Կարնոտ գյուղի բնակիչ Գոհար Գաբոյանն իր մեծ ընտանիքին տանը թխած հացով է կերակրում։ Անցած տարին բարենպաստ չէր գյուղատնտեսության համար։ Երաշտ էր, բերքը վատ, գյուղացուցը մերվահացի ալյուրն էլ քիչ։ Նվազ էր, անվորակ էր, համայրատ է հավիկ էր, ճոգելով մի քիչ ստեղծել ենք, հետո մնացածը արել ենք։
Գյուղերում բերքն առաջվապես առատ չէ, հաց թխողները քիչ են, թոնիրներ համարյա չկան, ամբարները դատարկ են։ Գյուղացին ևս ալյուրն արդեն խանութից է գնում։ Պես կհիշեմ փոքր ժամանակս ամբարներ ունեին, ամբարների մեջ կլծեին ու կվախենային, թե հանկարծ սով եղնի, պատերազմ եղնի, մետարին չեղնի, իրանց միշտ զապասը կունենային։ Էլի եկավ այդ շրջան, որ գու զապասը դունես։ Ինչ եղավ, բայ նույնիսկ կարմրա, ուշացրինք։ Տեղական հացահատիկը պահանջարկի հազիվ 20%-ն է կազմում, որն ընդամենը 2 ամսվա պաշար է։ Օրեր առաջ, երբ Ռուսաստանում հայտարարվեց ցորեն արտահանելու արգելքի մասին, Հայաստանում ալյուրի խուճապային գնումներ սկսվեցին։ Մարդիկ ալյուրը պարկերով էին տանում։ Մի շոկ ենք առել մեզ համար օգտագործելու։ Մի շոկն եմ առել, ասենք շատ չեմ առել։ Առաջ 100 ենք արել, 110 ենք արել, հիմա 130 կարնիք, չէ՞ գիտենք, անձած իրար վրա 10-10 կոպեկ կավելցրին։ Խուճապային տրամադրության հետևանքով Գյումրիում 1 պաշկ ալյուրի գինը 12,000 դրամից հասավ 18,000-ի, հետո մի փոքր նվազեց։ Թանկ գնով հացահատիկ Ռուսաստանից Հայաստան դեռ չի ներկրվել։ Հիմա վերին Լարսի անցակետում կանգնած հարյուրավոր բեռնատարներ կան, սակայն մեծածախ վաճառք իրականացնողներն արդեն նոր գներ են սահմանել։ Հաց արտադրողներն էլ ստիպված են հացը թանկացնել օր-օրի, տասական դրամով։ Շատ մոտավորապես 80%-ով արհեստական է։ Ես իշքան հասկանում եմ, կառավարությունը պետք է մեկ քիչ հսկողություն սահմանի, որ եթե ձեդ կա խանութում, խոսի մեծ սուպերմարկետում, եթե կա 10 տոննա ձեդ, ինքը ներկրում չէ, ինչու հիմա վրա է թանկացնում։ Հովանես Գաբոյանը ամեն տարի մոտ 120 հեկտար հողատարածք է մշակում։ Նա մեկն է այն սերմնաբույծներից, ովքեր պետական ծրագրով տարիներ առաջ փորձում էին խթանել հացահատիկի արտադրությունը, բայց ծրագիրը ձախողվեց։ Շիրակի մարզում ցանկերը գնալով պակասում են, ոմանք մտադիր էին գարնանացան գարից անել, հողերը նախորոք վարել են, բայց սերմացուի ներկրում չկա, ֆերմերը ևս սերմացու չունի։ 150 տոննայի զակաս եմ տվել մի կամպանիայի, ստեղ Ռուսաստանի կառավարությունը արգելք է դրել այդ սերմերի վրա։ Իսկ եթե սերմացուն ժամանակին տեղ չհասնի, ապա երկիրը լուրջ խնդիր կունենա, անասնակերը ևս ներկրովի է, ընդամենը 1 ամսվա պաշար կա։ Հացահատիկի երբեմնի շտեմարան Շիրակի մարզում ըստ ֆերմերի, ցանկերը հնարավոր է ավելացնել, եթե պետությունն իրենց իրական աջակցություն ցուցաբերի։ Կարինե Կազարովա, Համբարձում Պապոյան, Ռեգիոն 5+։ Տասնմեկ անձից բաղկացած Ստեփանյանների ընտանիքը 44-օրյա պատերազմի ընթացքում Բերձորից տեղափոխվել է Գորիս, մինչև վերջերս կառավարության տարբեր նախագծերով, ինչպես նաև բարեգործական կազմակերպությունների աջակցության շնորհիվ սննդի և առաջին անհրաժեշտության ապրանքների կարիք չեն ունեցել, իսկ այժմ, երբ որևէ օգնություն չեն ստանում, բազմանդամ ընտանիքը ստիպված է ինքը ձեռք բերել։ Հայաստանում վերջերս տեղի ունեցած թանկացումների ֆոնին Ստեփանյանների ընտանիքը նույնպես սննդամթերք է պահեստավորել։ Դիտեք Գորիսի մամուլի ակումբի մեր գործընկերների պատրաստած տեսանյութը։ Կարսը նորն ապրում էր տանիքում։ Ստոկհոլմ քաղաքի մի սովորական փողոցում սովորական տան մեջ ապրում էր մի սովորական տանիք։ Այդ տանիքը բաղկացած էր սովորական հայրիկից, սովորական մայրիկից և 3 սովորական երեխաներից։ 11 անձից բաղկացած Սարգսիսի ընտանիքը 44-օրյա պատերազմի ընթացքում Բերձորից տեղափոխվել է Գորիս։ Ընտանիքի հայրն առողջական խնդիրների պատճառով չի կարողանում աշխատել։ Այժմ նրանց եկամուտի հիմնական աղբյուրը միջնեք տղայի աշխատած օրական 5000 դրամն է և պետությունից ստացած նպաստը։ Հայաստանում տեղի ունեցած թանկացումների ֆոնին բազմանդամ ընտանիքը նույնպես սննդամթերք է պահեստավորել։ Նպաստը ստացել ենք, առաջնահերթ տարել ենք ձեթեր, յուղեր, պահեստավորել ենք, այնպես որ մեր երեխաները դեռ ծովաշ չեն մնա։ Նպաստը, ասենք, ստանում ենք, առևտուրն անում ենք, իսկ հիմա կրկնակի գումարա ծախսվում մեր նպաստի չափով։ Այնպեսի բան չկա, որ չենք առնում, առնում ենք, բայց այդ քիչ արդեն, մսեղեն է քիչ, ասենք, ձունավորոշ չափով քիչ։ Ընտանիքի հայրն ասում է, որ կենցաղային ապրանքների գներն իրեն այնքան էլ չեն մտահոգում, որքան սննդամթերքի, հատկապես հացի թանկացումը կարող է իր երեխաների թերսնման պատճառ դառնալ։ Հələ հակոստը միտեղ հասկանալի է, մեկը մեկով հակնում է, մեծանում է, իսկ սնունդ ահավոր է, էլի ասենք, այսօր մի հատ հացը 260 դրամ։ Մենք օրը 1500 դրամի հաց ենք առնում։ Ուրեմն 45000 դու ամիսը հաց փող ես տալու, մնացած ասենք բոլորը հասկանդը ձեք թաղա մինուս առաջ։ Առաջ ուրիշ գնի, կոնֆետ էինք առնում, հիմա արդեն ուրիշ գնի։ Ոսպով, կարտոֆիլով,
մակարոնով ճաշը պատրաստել։ Մինչև վերջերս կառավարության տարբեր նախագծերով, ինչպես նաև բարեգործական կազմակերպությունների աջակցության շնորհիվ, սննդի և առաջին անհրաժեշտության ապրանքների կարիք չեն ունեցել։ Իսկ այժմ, երբ որևէ օգնություն չեն ստանում, բազմանդամ ընտանիքը ստիպված է ինքը ձեռք բերել։ Առաջ օգնություններ էին տրամադրում, հիգենային պարագաներ, իսկ այդ աջակցության գումարները մենք հավաքել էինք, այսպիսի նորմալ պայմաններին օգտագործեինք։ Հիմա եւ գնում ենք եւ երեխայի պամպերսներ, եւ հիգենայի պարագաներ, եւ սնունդ, արդեն ամեն ինչ դժվարացել է։ Չնայած ստեղծված իրավիճակին Սարգիսն այդքան էլ չի նեղսրտում, մտածելով, որ այս դժվարին իրավիճակից էլ դուրս կգան, հասկանալով, որ տիրող գնաճը ոչ միայն Հայաստանում է, այլ նաեւ ողջ աշխարհում։ Անկախ դժվարություններից էլ, անկախ աշխատանք չլինելուց էլ, ֆինանսը չհերիքելու հետ մեկտեղ, մենք մեկը չենք ընդդիմում։ Մենակ մեր երկիրը, մեր Հայաստանը աշխարհը չի, թանկությունը գլոբալ։ Սա երկիրը թանկ է, ասենք։ Մենք ասում ենք, մի տնից չենք մի հարուցենք, բոլորս ենք, թե հարմարվենք։ Հեղինե Մինասյան, Նորայր Դանիելյան, Ռեգիոն 5+. Գնաճի պատճառներից է նաև տնտեսվարողների ոչ շրջայաց քաղաքականությունը և բնակիչների շրջանում մեծ արագությամբ տարածվող թյուր ինֆորմացիան։ Ինչ իրավիճակ է Վանաձորում, ինչ են մտածում վանաձորցիները։ Դիտեք մի հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը։ Լուցկուց սկսած, սիգարետից վերջացրած, խանութը գոյություն չունի այդ ձևի բան, որ թանկացած չլինի։ Գողապուտույտ գնումներով բնակչությունն ինքը նպաստեց գնաճին, թե պարենային ապրանքների գների թռիչքային աճը դարձավ բնակչության խոճապային տրամադրությունների պատճառ։ Մի բան հստակ էր, կտրուկ աճեցին հատկապես առաջնային օգտագործման ապրանքների գները։ Սնունդը, ձեթը, յուղը, սննդամթերքը, ամեն ինչը թանկ է, ու մարդիկ, եթե աշխատանք չունեն, ոնց կարողանան ապրեն։ Իշ մեր շուկա, չգիտես, որ առնես։ Առաջին անհրաժեշտության ապրանքների գնաճը դժգոհություն է առաջացրել ոչ միայն գնորդների, այլև վաճառողների մոտ։ Հացը բերել է 200 դրամով տալիս է, որ մենք ստանանք, ու մեզ ասում է կվաճառեք 250 դրամով։ Ընտանիքներ կան, ես թաղամասը ճանաչում եմ, որ միշտ 3 հատ հաց առել է, այսօր այդ տվյալ ընտանիքը առնում է մի հատ հաց, որովհետև չի կարողանում գոյատևի։ Վանաձորցիները գնաճի և առևտուրն արհեստականորեն ակտիվացնելու մասին ունեն իրենց տարբերակները։ Ինֆլյացիան կամ գնաճը բազմաթիվ պատճառներ ունի, որոնք կարող են դասակարգել մի քանի տիրույթում՝ քաղաքական, տնտեսական և նաև հոգեբանական, սոցիալ հոգեբանական տիրույթներում։ Այս թանկացումները ինձ թվում է այս Ուկրաինայի հետ կապված պատերազմից, հա, ու մեր իշխող կառավարության քաղաքականությունից։ Հետ պատերազմյան իրավիճակ, քաոսային իրավիճակ, սա սպասելի էր։ Այս բոլորը կախված է մեր Հայաստանի ղեկավարությունից, ու վсё։ Ըստ տնտեսագետ Նարինե Կրոյանի, տնտեսվարողներն օգտվում են իրավիճակից, հետևաբար այստեղ կառավարության վերահսկողությունն է պետք։ Կենտրոնական բանկը իրականում պիտի իրականացնի համալիր մակրոտնտեսական քաղաքականություն, որը ցավոք սրտի ես չեմ տեսնում։ Իմ ասածը չի բխում, որ այս ամենը կառավարելի չի, կառավարելի է։ Մենք ունենք տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողով, որը գործառույթների մեջ դա մտնում է։ Այդ գործառույթները պիտի իրականություն դառնան, տեսանելի, շոշափելի լինեն։ Նարինե Կրոյանը կարծում է, որ գնաճը կարող են կանխել նաև բնակիչները, ընդհանրապես շարունակելով գնումներ կատարել ըստ անհրաժեշտության։ Երբեք չտրվել աժոտաժի, երբեք չգնել ոչ անհրաժեշտ ծավալներ, մանավանդ առաջին սոցիալական ապրանքների շուկաներից, թույլ չտալ այդպիսով գների բարձրացում։ Երկրորդ, արտասահմանյան արժույթները ընդհանրապես հանել շրջանառությունից և օգտագործել մեր հարազատ, մեր հայկական, Հայաստանի Հանրապետության դրամը։ Հատկապես սննդամթերքի թանկացումներն արհեստածին էին, հետևաբար խիստ բարձր գները կարճ կենսունակություն ունեցան, բայց որքան էլ փորձ արվի կանոնակարգելու իրավիճակը, միևնույնն է, նախկին գները այլևս չեն գործի։ Մարինա Անդրեասյան, Էդգար Օհանյան, Ռեգիոն 5+.
Ինչ սպասել գյուղատնտեսական արտադրանքի շուկայում, ի թիվս այլ թանկացումների, պարարտանյութի և դիզվառելիքի պարագայում ևս նկատելի գնաճ է արձանագրվել։ Մեկ պարկ պարարտանյութը շուկայում 21-ից 25,000 դրամ է վաճառվում, 1 լիտր դիզվառելիքը 550 դրամ։ Գյուղացիներից ոմանք քանդել են այգիները, այգեգործությունն ասում են ընտանիք չի կերակրում։ Հիշեցնենք, որ նույն պատճառով հազարավոր հեկտարներով այգիներ քանդվեցին 90-ական թվականներին և Արմավիրում, օրինակ, խաղաղագործությունը նորից սկսեց զարգանալ 2005-ից 2010 թվականների ընթացքում։ Այսօր Արմավիրի մարզի խաղագործները պնդում են, որ խաղագործությամբ զբաղվելն այլևս եկամտաբեր չէ։ Այլ հեռուստաընկերության պատրաստած տեսանյութը դիտեք։ Ալաշկերտցի Արայիկ Մովսիսյանը 2 հեկտար խաղողի այգի ունի։ 30 տարվա խաղողագործը մտահոգված է խաղողի մշակությամբ զբաղվել, այլևս եկամտաբեր չէ։ Նախ վերջին 2 տարիների ընթացքում իրացման խնդրի առաջ է կանգնում սեղանի տեսակը կամ չի արտահանվում, կամ արտահանողը ցածր գին է առաջարկում, իսկ տեխնիկական սոֆտերը գործարանները սահմանափակ քանակով են մթերում, բերքի հիմնական մասը վազերին է մնում։ Իսկ այս հանգությունները արդեն լրիվ հուսահատություն են առաջացրել ժողովրդին։ Գյուղացին ամեն տարի նոր փորձությունների է ենթարկվում, այս տարի թանկացավ պարարտանյութն ու դիզելային վառելիքը, մեկ պարկ ազոտական պարարտանյութը 3 անգամ թանկացավ հասնելով 21-ից 25,000 դրամ, իսկ դիզելային վառելիքը 1 լիտրը 550-ից 570 դրամ, թունաքիմիկատի թանկությունը դեռ արջևում է, ասում են ալաշկերտցիները։ Բացարձակ ձեռնատու չի դրա այդ կան գումար տրամադրելը, ես կոնկրետ 20 մեշոկ մոտ մի տոննա ես բարադանութ էի առնում։ Ալաշկերտում հիմնականում խաղող են մշակում։ Աշոտ Պողոսյանը խաղողի այգում մեծ մասը փոխարինել է պտղատու ծառերով։ Խաղողն անգամ ինքնարժեքով չի կարողանում իրացնել։ Միջին գինը գալիս է 200 դրամ, բանի կոնյակի համար խաղողն էլ 130 դրամ։ Ինքնարժեքը երևի ինքը չի էլ հանում արդեն։ Դժվար է գյուղացու համար առանց վարկ ստանալու, բանկերից վարկ ստանալու դժվար է, գյուղացուն հիմի կարողանա, որ պատանդ կնի։ Մինչև 2018 թվականը պարարտանյութը և դիզվառելիքը սուբսիդավորվում էր կառավարության կողմից և գյուղացիական տնտեսությունները հնարավորություն ունեին պարարտանյութ և դիզվառելիք գնել շուկայականից ցածր գնով։ Պարարտանյութի դեպքում պարկը 6-ից 7,000 դրամով, դիզվառելիքը 1 լիտրը 300-ից 350 դրամով։ 4 տարի առաջ նոր կառավարությունը դադարեցրեց սուբսիդավորումը, պատճառաբանելով, որ գործընթացում կոռուպցիոն դրսևորումներ կան, իսկ հետո կառավարությունը այդ գումարները ուղղում էր գյուղատնտեսության պետական աջակցության ծրագրերին։ Նախորդ 3 տարիներին մեկ պարկ ազոտական պարարտանյութի համար գյուղացին վճարում էր 7-ից 9,000 դրամ, 2022-ին նույն պարարտանյութը դարձավ մինչև 25,000 դրամ։ Կառավարությունը վերանայեց 2018-ի որոշումը։ 50 կիլոգրամ անոս պարկի համար պետությունը սուբսիդավորում է 9,000 դրամ, իսկ տարբերությունը չսուբսիդավորվող մասը շահառուի կողմից պետք է վճարվի։ Արայիկ Մովսիսյանն ասում է, անգամ սուբսիդավորման պայմաններում մեկ պարկ պարարտանյութի համար պետք է վճարի 13,000 դրամ, այն դեպքում, երբ նախորդ տարի մեծ դժվարությամբ իրացրած խաղողի գումարը դեռ չի ստացել։ Իսկ Պողոսյանին մտահոգում է այն, որ դիզվառելիքի թանկացմանը զուգահեռ թանկացել է գյուղտեխնիկայով կատարվող աշխատանքները, չգիտի հողը կվարի թե ոչ։ 1 հեկտարը վարելու համար 50,000 դրամ պետք է վճարի, 10,000-ով ավել նախորդ տարվա համեմատ։ Դիզվառելիքի սուբսիդավորման հարցը կառավարության օրակարգ չմտավ։ Անժելա Ստեփանյան, Կարեն Աբրահամյան, Ռեգիոն 5+։ Այս շաբաթ նախատեսել ենք այսքանը։ Ռեգիոն 5+ հաջորդ թողարկմանը հետևեք հաջորդ շաբաթ, որի շրջանակներում կանդրադառնանք Արցախում իրավիճակի թեժացմանը, տարածաշրջանի փխրուն կայունության խարխրման վտանգին, Հայաստանի Հանրապետության անվտանգային խնդիրներին։ Խաղաղություն բոլորիս, ցտեսություն և ամենայն բարիք։